2001 թվի մայիսի 17-ին Իրանում վթարված ինքնաթիռի Yak-40 ինժեները իմ տղաս էր։ Զոհվեց էկիպաժի անդամների հետ։ Այդ ժամանակվանից մեզ կերակրողին կորցնելու գումար որոշեցին, որ պետք է տալ։ Ես ինքս երկրորդ կարգի հաշվանդամ եմ։ Ամուսինս մահացել է մենակ։ Եվ մինչև 2008 թվականը բողոքելով, ասելով, տվեցին, դիմել ենք բոլոր տեղեր, բոլոր ատյաններով անցել ենք, դատական ատյաններով անցել ենք։ 2008 թվականից հետո մեզ չեն վճարում, պատճառաբանելով ֆինանսներ չունեն։ Այդքան։ Եվ ասենք ոնց է գոյատևել, հա, այդ տարիներին, ձեր թոշակով ինչպես է։ Թոշակով, հարազատներից, մի կերպ, մի կերպ։ Այ, ինչ այդ տարիների պահերը, հա, ինչքան է կազմում պետությունը։ Ես չեմ հաշվել, ճիշտ ասեմ, թե որ ամուսինս մահացել է, նրա գումարը կտրվել է, մնում է մենակ իմ գումարը։ Չեմ հաշվարկել, ճիշտ ասած, սպասում ենք, որ պիտի վճարեն։ Գալիս ենք, արդեն 6 տարի, որ գալիս ենք անընդհատ։ Այստեղ ես նախագահի դիմաց կանգնում եմ։ Մենակ ես չեմ, 5 ընտանիք ենք։ Ունեն երեխաներ, հեռու են, Արարատում են ապրում։